Ռուսական ռազմական ինքնաթիռը մարդկանց աչքի առաջ վայր է ընկնում. Ի-76-ը 65 ուկրաինացի գերի էր տեղափոխում Ուկրաինային սահմանակից Բելգորոդի մարզ. Այսօր պետք է գերիների փոխանակում լիներ, բայց 65 գերիներն ու անձնակազմի 3 անդամները զոհվել են։ Մյուս ինքնաթիռը, որում 80 ուկրաինացի ռազմագերի է եղել, ստիպված վայրեջք է կատարել, վտանգ է եղել, որ այն ևս կպայթի։ Բելգորոդի բնակիչները լեղաճակ են եղել պայթյունների ձայներից, երբ դուրս են եկել տներից, տեսել են մինչև երկինք հասնող կրակ ու ծուխ, հասկացել են, որ ինչ-որ բան է այրվում։ Ուժեղ ձայներ լսեցինք, դուրս եկանք, տեսանք կրակ ու ծուխ, երկու պայթյունի ձայն լսեցինք, մեկ րոպե կամ գուցե ավելի քիչ տարբերությամբ։ Պատուհանից ուղակի կարմիր ծուխ տեսանք, ինքնաթիռն արդեն այրվում էր, երբ դուրս եկանք։ Ռուսական կողմը վստահ է, ուկրաինական հրթիռն է խոցել ինքնաթիռը, ու դա է ավիաղետի պատճառը։ Ուկրաինայի իշխանությունները շատ լավ իմացել են, որ փոխանակում պետք է լինի, իմացել են երթուղին, որով անցնելու են գերիները։ Ինքնաթիռը միտումնավոր խոցել են զենիթահրթիռային համալիրի 3 հրթիռով, մասնագետները կպարզ են մանրամասները։ Ըստ Կարտապոլովի, ինքնաթիռը կամ ՆԱՏՕ-ի արտադրության պատրիոտով, կամ էլ IRIS-T-ով է խոցվել։ Ուկրաինայի պաշտպանության նախարարությունը հերքում է այս մեղադրանքները։ Ինչու պետք է անխուսափելի մահվան տանեին իրենց իսկ վերադարձող գերիներին։ Բայց ռուսական մեդիայի ձեռքն են ընկել ապացույցներ, նրանք տարածում են ուկրաինական լրատվամիջոցների սքրինշոթերը։ Ինքնաթիռի կործանումից անմիջապես հետո են ուկրաինացի լրագրողները Ուկրաինայի պաշտպանության նախարարությանը հղում անելով հայտնել, թե իրենց զինուժը Բելգորոդի մարզում Իլ-76 է խոցել։ Գերիների զոհվելու մասին ռուսների հայտնած լուրից հետո ուկրաինական մամուլում հայտնված բոլոր այդ հոդվածները ջնջվել են։ Կիևը խելահեղ բարբարոսություն է թույլ տվել, խոցելով Իլ-76-ը։ Այդ երկիրը կասկածի տակ է դնում հավանականությունը, թե երբևէ որևէ պայմանավորվածության հնարավոր կլինի հասնել։ Մոսկվան հնարավոր է ժամանակավորապես կանգնեցնի գերիների փոխանակման գործընթացը։ Հասմիկ Սերոփյան, Իրինա Գևորգյան, Հելուր։